Բարև հայրջան, այսօր մի հատ թույն վիդեո եմ որոշել նկարեմ ձեր համար, ուրեմն մեր էկրաններին հայտնվելու է տարբեր կինոներից նկարներ, ու մենք փորձելու ենք կարողանանք ճիշտ պատասխանել, դե որ կինոնա։ Ուրեմն մի հատ լայքի դրեք, բաժանորդագրվեք ալիքին, իսկ ես արդեն սկսեմ մեր վիդեոն։ Գնացինք։ Ուրեմն, Իսի ալա բալա նիցանը շատ պարզ նկար են դրել։ Իշտա, իսկ վերջում հայրջան մի հատ դուք էլ կոմենտներում կգրեր, թե քանի հատ ճիշտ կարողացաք պատասխանել։ Իսի արամմա կինոննա։ Ճիշտա, այդյան լայքերի մասին չենք մորանում, այսի սուպեր մամանը, սուպեր մամա երրորդը, ոտը մինոր երրորդի մեջ ասենց պահ, ճիշտա, այսի չեն մանում, Ավա 044 գործակալ, ոնցոր էտիկա, չէ առաջին դեմք, այսի վայ մամաջանը, ճիշտ ասեցի, այո, տզեց, Եսի չեմ նանում, շու բարդը, որո իս ազ գործակար 044-ը, այս ինչ բարդ նկար էին դրը, իս կինոյի անունը հիշում եմ, չեմ հիշում ավեջիշտ, կինոն եմ հիշում, բայտ անունը չեմ հիշում, Եսի, ես էլ չեմ մանում, տղանոտ կինոյա, մեր բակը 25 տարի անց, Վսյո հայրջան, այս կան լիվ կարող պատրաստել ձեր համար, լայքերի մասին չենք մոռանում ու բաժանորդագրվելու մասին, հաջողություն, Իսկ երկրորդ մասը, եթե ուզում եք դուրս գա, 10 լայք հավաքում եք, իսկ վիդեոյի տակ, երկրորդ մասը դուրս է գալու։